Ինչ խոսքերով կարելի ճանաչել տականքի։ Ասենք նախկինների մասին խոսում են տականքի։ Իհարկե խոսում են, արա տականքի առաջին որ կարած մի անգամից տեսնես հայտական ժողովուրդ։ Հենց ասեմ ժողովուրդ, ժողովուրդը կմորեշի, ժողովուրդ, այդ հիշի որ հայտականքա։ Հելվոր լայ։ Եթե ասես նախկիններ իմացի որ էլի տականքի տականքն է, նախկիններ, բայց եթե ասես թալանջի նախկիններ, իմացի որ դա թուրք հայտականքա, չգիտեի։ Թուրք թալանը թուրքերեն բառա։ Մաթուր թուրքեր են, ոչ պարսկեր են, ոչ ադրբե, թուրքեր են, թալան, այդ դուրա գալիս միայն թուրքա հոգի մարդկանց, այդքան բան։ Իսկ օրինակ ո՞րն է նախկին թալանչիներ բարի հայտակություն։ Հիմա ես բացատրեմ, որ գլուխդ մտնի, էլի։ Դա մոգական բառ է, հիմա քեզ ասեմ։ Դա հայտարարությունը բացատրեմ։ Նույն պատկերացրու որ նոյեմբերին 9-ին կապիտուլացիոն պայմանագիր է կնքվում։ Բայց հայտականքը այնպես է արել, որ նոյեմբերի 15-ին դուրս են գալիս ինչ-որ մարդիկ, զանգվածներ ու ասում են, որ սա նախկիններն էին ստորագրել։ Դու հասկանում ես, դու չես հասկանում։ Դու պատկերացրու, որ ֆրանսիացի դեպքը կատարվի Ֆրանսիայում, ասենք Մակրոնը Ֆրանսիան ինչ-որ խնդիրներ ունենա Գերմանիայի հետ, ու նույն նոյեմբերի 9-ին Էմանուել Մակրոնը գնա պայմանագիր ստորագրի ու Ստրասբուրգի այդ շրջանը հանձնի Գերմանիային, Մերկելին։ Բայց դու պատկերացնում ես, որ դրանից հետո ֆրանսիացի ժողովուրդը դուրս գա ու ասի, որ սա Ժակ Շիրակն էր արել, որ սա Սարկոզին էր արել, սա Ֆրանսուա Օլանդ էր արել, այո ֆրանսիացի ժողովուրդը չի ասի, գիտես ինչի, որտեղ նժդեհ չի ասել ֆրանսիացու տականք, նժդեհն ասել է հայի տականք, սրանք տականքներ են որտեղ, որովհետև նորմալ մարդը գոնե քարտեզ չգիտի, գոնե օրացույց գիտի, այդպես բան չի ասի, հայի տականքը ասի։ Բայց իսկ դու բոլոր դարերում եք այդպեսի եղել։ Ճիշտ ասած, բոլոր դարերում մենք դիշովկա ենք եղել։ Ուղղակի այս վերջին 2018-ից հետո մենք դարել ենք պետական կառույց։ Ո՞րն է հայի տականքի հեղափոխությունը։ Այդ երկար ասեմ, թե կարճ։ Կարճ։ Կարճ ասեմ, ինտեգրություն։ Իսկ երկար։ Հենց երկարը ո՞րն է։ Լավ, իսկ օրինակ հայտակությունը ի՞նչ կապ ունի հայրենիքի դավաճանության հետ։ Այ դուք հասկանում եք, հայտակությունը, հայտականությունը շատ շատերի մեջ, այսինքն փոքր ցենց ինքը ամեն մեկի հոգում է, այսինքն փոքր ցենց փնդուկի չափ կամ փոքր չափ բան կա, օրինակ, եթե մարդը ասում է խեղճ մարդ է, հիմա հեղափոխությունից հետո ահագին աշխատանքներ բացվեց, չէ՞, խեղճ մարդկացավար, սա դառնա fake ու փող է ստանում։ Հիմա այդ fake-ին ինքը կասեն մեղքը, մարդը փողջունի 50,000, 60,000 ամսական տայս է մարդը քրվում։ Բայց եթե ինքը մարդը քրվում, հայտականքա չէ, իր տունը, իր կնիկը, իր երեխեն սաղ տականքներ են, դես տականքներով մեծանում։ Հետո սանդղակներով բարձանում է հայտականքը, դես բարձանում է, հարցանում, հասնում է արվեստագետներին։ Այն արվեստագետը, որը իշխանություն, մանավանդ ես վերջին իշխանությունները այդպես պաշտպանում, եսի միջեր անում, մարդկանց սիրել է տալիս, դա մեգա տականքա։ Բայց դիրոգը օրինակ հիմա այդ հեղափոխական ուժերի սատարող արվեստագետների շատերը Facebook-ում հրապարական ներողություն են խնդրում։ Ասում են, մենք չգիտենք, մենք մեղավոր չենք։ Չգիտեի։ Չէ։ Էսի չի ասի հա։ Իսկ է Facebook-ում ներողություն խնդրող արվեստագետը ավելի լավ չեր լինի Facebook-ում ներողություն խնդրելու փոխարեն գնար զոհված զինվորի մոր մոտ ծնկիչն է ու ասեր անկեղծ զոհված զինվորի մայր արկերի տակ անպաշտպան թողնված զոհված զինվորի մայր գիտես ինչ, ես պաշտպանել եմ այս ուժերին, ես այնպես եմ արել, որ իրենք մնան, ես սիրել եմ տվել իրենց, ես կռիվ եմ տվել իրենց համար, ես իմ արվեստագետի անունն եմ գետնով տվել իրենց համար, պաշտպանել եմ իրենց, իսկ իրենք պատերազմ բերեցին այս երկիր, իրենք բանակին մեջքից խփեցին, ու քո բալի տարան ու անպաշտպան թողեցին ռազմի դաշտում, ու որ հիմա քո երեխեն չկա, ձեր տանը չի քո բալը, այդ ես եմ մեղավոր, ես եմ։
ես դավաճանել եմ ինձ, դավաճանել եմ հոգուս, երկրիս, ժողովրդիս, ես դավաճանել եմ։